Բարի երեկո, հարգարժան հայրենակիցներ, AMJ-ի հեռուստական եթերում դարձյալ 30 րոպեն է։ Մինչ այսօրվա հյուրին և թեման ներկայացնել, ուզում եմ ընդամենը մեկ մեջբերում անել ֆինանսներ և էկոնոմիկա Հայաստան կոչվող ամսագրից հետևյալ միտքն է։ Հայաստանը ձեռք է բերում զարգացման իրավունքի քվոտում, որի լիարժեքության համար անհրաժեշտ է արտաքին իսկապես կոմպլեմենտար ճկուն քաղաքականություն։ Համաշխարհային քաղաքական հետաքրքրությունների հատման կետում դա Հայաստանն է, որևէ ներկայության բացակայությունը կամ գերակայությունը կբերի վերոհիշյալ Հայաստանի դերակատարությունը բացառող զարգացումների։ Սա, ինչպես արդեն նշեցի, Հայաստան ֆինանսների էկոնոմիկա հանդեսի 2001 թվականին տպագրված հոդվածից է, և հոդվածի հեղինակն այժմ այս իմ տաղավարում է Տիգրան Մախունյան, բարի երեկո, շնորհակալություն, պարոն Մախունյան։ Ինչի՞ սկսեցի այս հոդվածից, որովհետև անցել է ևս 17 տարի հոդվածի հրապարակումից, որը ի դեպ 10-ամյա անկախ Հայաստանի տնտեսական և քաղաքական վերլուծությունն էր, անցել է 17 տարի այդ օրից, որ ձեր կանխատեսումը իրականացավ, թե չէ, դուք խոսում եք, որ պետք է համադրել շահերը գերտերությունների շահերը, ես այդպես եմ հասկանում Հայաստանում, որովհետև դա շատ կարևոր տարածաշրջան է, հատող խաչմերուկ է ողջ աշխարհի համար, և հիմա անցել է 17 տարի, ինչ ստացվեց։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, վերջին 12 տարվա մեջ սա առաջին հնարավորությունն է, որ նորից հրապարակային որևէ հնարավորություն ունեմ մեկնաբանելու քաղաքական իրադարձություններ կամ քաղաքական տնտեսական։ Այո, 17 տարի է անցել և ես չէի ասի սա կանխատեսում էր, սա ուղղակի վերլուծություն էր, որից պետք էր անել հետևություն և կատարել համապատասխան քաղաքականություն։ Եթե հիշում եք այդ տարիներին հաճախ Ռոբերտ Քոչարյանի շուրթերից և իշխող խավի ներկայացուցիչներից լսվում էր կոմպլիմենտար քաղաքականություն հասկացությունը։ Ցավոք սրտի այդ կոմպլիմենտարիզմից ոչինչ չիրականացավ և հակառակը, այդ ժամանակվա իշխանությունները նախընտրեցին գույք պարտքի դիմաց ծրագիրը և հանձնեցին ողջ այն ժամանակվա քիչ թե շատ գործող տնտեսությունը Հայաստանի ողջ տնտեսության մասին է խոսքը, հանձնեցին Ռուսաստանին։ Եվ այո, սկսեցին հանձնել, ընդ որում շատ վատ պայմաններով, չնչին գումար 120 միլիոնի դիմաց հսկայական գույք տրվեց Ռուսաստանին, և այդտեղից էլ գնաց, այն ժամանակ կնքվեց պայմանագիրը Ռուսաստանի, դաշնակցային պայմանագիրը ավելի ընդլայնված և խորացված, որից հետո ստեղծվեցին այլ կառույցներ, և վերջի վերջում մենք հայտնվեցինք ԵԱՏՄ-ում։ Ինչի մասին հենց այդ ձեր մեջբերումն էր, որ եթե… Այսինքն համադրությունը չտեղի չունեցավ, տեղի ունեցավ միաբևեր, այսպիսի միանշանակ տեղի ունեցավ միաբևեր, և կարելի ասել անվերապահորեն ենթարկում բոլոր հնարավորությունների ռուսական շահերին։ Այսինքն, գիտեք ինչ, Հայաստան այնպիսի դիրքորոշում է, ես այդ տեսակետի ջատագովն եմ և միշտ որս համոզված եմ իմ ամբողջ էությամբ, որ Հայաստանը գտնվում է չտեսնված տարածաշրջանում և այսօր ամենակարևոր կետերից մեկն է աշխարում, որտև այստեղ բախվում են, հատվում են բոլոր շահերը, բոլոր գերտերությունների և փոքր պետությունների շահերը։ Մեր աչքի առաջ մեր տարածաշրջանում տեղի ունենում պրոցեսներ, որոնք սկիզբ են առել 100 տարի առաջ դեռ առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, և մինչև օրս դրանք թեժ են և լուծված չեն, ոչ քրդերի հարցը, ոչ հայերի հարցը, ոչ հույների հարցը, բազմաթիվ Սիրիան այսօր տեսնում ենք ինչ է կատարվում, և եթե այդ պարագայում ունենալով մոնոէթնիկ տարածք այդ սահմաններում, որը Հայաստանն էր, հնարավոր լիներ, այսինքն ճկունություն, ինչ ասեմ, գիտելիք, փորձ ունենային մեր իշխանությունները և հիմք դնեին նրան, որ կարելի է և արևմուտքի, և արևելքի, և հյուսիսի, և հարավի հետ կառուցել փոխադարձ շահերի համադրության հարաբերություններ, մենք այսօր այսպիսի վիճակ չէինք ունենա։ Եվ չմոռանանք, որ այդ ժամանակ բնակչությունը շատ ավելի շատ էր, չմոռանանք, որ դեռ կային մասնագետներ, որոնք տիրապետում էին այդ ոլորտներին, քիչ թե շատ մասնագետներ, որոնք դուրս եկան այս 20 տարիների ընթացքում, և մենք շանրադառնամ ամեն մի դրվագին, բայց այսօր 20 տարի անց մենք կանգնած ենք կործանման եզրին։ Եվ
փորձում են հոգեվարքի մեջ է իշխանությունը, փորձում են բռնել բոլոր հնարավորությունները, որ ինչ որ մի բան փոխեն, որովհետև արդեն դանակը, ինչպես ասում են, հասել է ոսկորին, Հայաստանը պետք է փոխի իր ուղղությունը զարգացման։ Եվ դրա մասին խոսում են, բայց արդյոք այս խոսակցությունը, որը դեռևս 20 տարի առաջ ես ասել եմ, եւ սա կառավարության պաշտոնական հանդեսներ, որի մեջ գրվել է, արդյոք սրան անդրադարձել են, արդյոք սրանից հետևություն արվել է։ Ես զարմանքով եւ ուրախությամբ 25 տարվա մեջ առաջի անգամ լսեցի վարչապետի շուրթերից 2-3 օր առաջ, երբ Սփյուռքի նախարարությունում էր, որ ասում է, պետք է շփվել Սփյուռքի հետ, պետք է ներգրավել նրանց երիտասարդությանը մեր գործընթացներում, որ մենթալիտետ փոխվի, ոչ թե մասնագետներ բերել, այլ ուղղակի մտածողություն փոխվի, որովհետև այո, մտածողությունը չի փոխվում 25 տարին, եթե թույլ կտաք, 25 տարին հասարակագիտության, սոցիոլոգիայի տեսանկյունից մեկ սերունդ է։ 25 տարի առաջ Հայաստանը 26 տարի առաջ անկախացավ։ Ուր են այն 20, 24, 23, 22 տարեկան երիտասարդները, որոնք աշխարի լավագույն բուհերում ստացան կրթություն, որոնք այսօր կարելի էր հանձնել իշխանություն եւ զարգացում ապահովել Հայաստանի համար։ Սա տեղի չունեցավ, ես նույն այս հոդվածը տեղի չունեցավ, որովհետեւ մասնագետները չպատրաստեցին, թե ինչ եղավ, թե տեսեք, ես հեռացան Հայաստանից այդ մասնագետները։ Ասեմ, ես կարծում եմ, որ այն կրթության համակարգը եւ այն աշխարհայացք ձևավորող համակարգը, որը տիրում էր սովետական Հայաստանում եւ հետ սովետական շրջանի Հայաստանում, դա շարունակությունն էր սովետական կրթության, եւ սա վերծրած գերմանացիների 19-րդ դարի կրթական համակարգն է, որը 80-90 տարի առաջ արդեն դադարեց գոյություն։ 30-ականներից սկսած կրթությունը սկսեց շատ արագ զարգանալ եւ փոխվել ամբողջ աշխարհում։ Ոչ մի նորամուծություն Հայաստանում տեղի չունեցավ։ Այսինքն էս կրթական ծրագրերից անդադ խոսեցին, մագիստրատուրա բացեցին, չգիտեմ, դպրոցը փոխեցին եւ այլը, չտվեց արդյունք։ Ես ձեր հարցին պատասխանեմ, որ դուք ասում եք ինչ տեղի ունեցավ։ Ես այս նույն հոդվածում գրում եմ այն մասին, որ նախնական կապիտալը ցանկացած երկրում, այսինքն Միացյալ Նահանգներում էլ նախնական կապիտալը հանցագործ ճանապարհով ձևավորվեց, եւ բոլոր անցումային պետություններում մարդիկ հանցագործ ճանապարհով կուտակում են կապիտալ, զավթում են հողեր, կապիտալ են գողություններ են անում եւ այլն, բայց իրենց երեխաներին դրանից հետո կրթում են լավագույն բուհերում, տալիս են կրթություն լավագույն բուհերի, որ այդ կուտակած կապիտալը կարողանան կառավարել։ Հայաստանում սա տեղի չունեցավ։ Այո, կապիտալի կուտակում տեղի ունեցավ, մենք շատ լավ գիտենք, ովքեր են թալանել մեր երկրի ունեցվածքը, բայց նրանց երեխաները ավարտեցին հայկական դպրոցներ, հայկական բուհեր, որոնց կրթությունը արդեն ինքը տեղից վատն էր, այս տարիներին էլ ընդհանրապես վերացավ, շատ ցածր մակարդակի իջավ, ասենք վերացավ, այդ երեխաները այսօր ստանձնում են նրանց ծնողների, ասենք, ղեկավարման, ունեցվածքի ղեկավարումը եւ երկրի ղեկավարումը։ Դրա համար առաջընթաց չափից մտածողության փոփոխություն տեղի չունեցավ։ Տեսեք, դուք ասում եք, որ պետք է այս անել, պետք է այսօր իշխանությունները հասկանում են, որ պետք է արդեն անել։ Այն ժամանակ, երբ որ դու գրում ես այս հոդվածը 2001 թվականին, դարձյալ բոլորը խոսում են, որ պետք է այս անել, պետք է անել։ Արդեն 26 տարի մենք խոսում ենք, պետք է այս անել, պետք է այն անել։ Նույն իշխանությունները, նույն Սերժ Սարգսյանը 2000 երբ էր, դեռ այն ժամանակ, երբ որ պաշտպանության նախարար վարչապետ էր, ասում էր, պետք է այս անել, մինչև հիմա ասում է, ինչու չեն անում։ Օրինակ, եթե ընդդիմությունն է, չի կարող ասում են, որ պետք է այս անել, ես հասկանում եմ, իրենք իշխանություն չունեն, որպեսի անեն։ Ինչու է իշխանությունը անընդհատ ասում, պետք է այս անել, վարչապետն ասում է, պետք է Սփյուռքին բերել, բերեք, ո՞վ է ձեզ խանգարում։ Գիտեք, երևի չկա որևէ դեղատոմս հստակ ասելուց, այսա պետք է անել, պետք է անել բոլոր ուղղություններով։ Գիտեք, ես եկել եմ այն համոզման, ցավով եմ սա ասում, որ որևէ իշխանություն, Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանությունը, Ռոբերտ Քոչարյանի, թե Սերժ Սարգսյանի իշխանությունը չէ, որ պետք է առաջընթաց ապահովել։
անգամ բրիտանական մի այսպիսի ասացված կա, որ ընդդիմության ղեկավարը պետք է ավելի բարձր աշխատավարձ ստանա, քան իշխանության, որովհետև նա է ուղում իշխանության սխալները և զսպում իշխանության։ Այո, չկա ընդդիմություն, չկա, և սա նպատակային գործողությունների արդյունք է, որ ընդդիմությունը վերացել է։ Գործողվել է։ Եվ եթե այսօր անդրադառնանք մեր ներկա, ասենք, երկրի քաղաքական պատկերին, մենք կտեսնենք, որ ավելի շատ ներիշխանական խմորումներ կան և ինչ-որ տեսակետների բախում, կան ընդդիմություն իշխանություն, բայց սա խնդիրը միայն իշխանության չէ, մարդը հասարակ, մարդը Հայաստանցին հասարակ մտածում… Հա, բայց ով է արել դա, դա արել է իշխանությունը և հատուկ, իմ կարծիքով… Դա արել են բոլորը… Բոլորը ով… Հասարակ քաղաքացին, ես եւ դուք չենք արել դա, որտեղ ոստիկանը մեզ հնարավորություն չի տրվել դա անել։ Գիտեք ինչ, հնարավորությունը երբեք ոչ մեկին չի տրվում, հնարավորությունը պետք է վաստակել, զավթել։ Ինչպես, ասենք պատին խփելով եւ սկզբունքային լինելով, սկզբունքային գաղափար ունենալով, գաղափարը վերջանում է այնտեղ, երբ տալիս են որևէ մեկին նյութական արժեք։ Բազմաթիվ մարդիկ գիտեն, չէ՞, որ բարձր գաղափարներից, վեհ գաղափարներից խոսում են, հենց նրանց պաշտոնի են նշանակում, կամ որևէ բան ընդան, միանգամից տեսնում ես այդ մարդու նպատակը որն է, որովհետև ինքը իր ընտանիքի հացը եւ բարեկեցությունը ապահովել է։ Իշխանությունները բոլորին, Մավել Եղազարյանի դեպ շատ լավ միտք ասեց, բոլորին իջեցրեցին իրենց մակարդակին, հասարակությունը իջեցրեցին իրենց մակարդակին, կաշառելով, պաշտոն տալով, վախացնելով եւ այլն։ Լավ, ուզում եմ, քանի որ մենք ժամանակը սահմանափակ է, վերադառնանք ձեր մտքին այստեղ հնչեցրած, որ Միա Բևեր փաստորեն ստացվեց, այդ հատ, այսպես համադրումը մեր տարածաշրջանում չստացվեց, և փոխային այսօր Ռուսաստանի 100% գերակայություն, կարող ենք այդպես համարել, 100 չէ, բայց 99, այսպես ասենք, հիմա ինչու այդպես ստացվեց, ինչու իշխանությունները չկարողացան համադրել, արդյոք այն պատճառով, որ նրանց վրա մեծ ճնշում կա Ռուսաստանից, թե նրանք, որ ինչպես ընդդիմության շատ գործիչներն ասում, նրանք դավաճան էին, ինչու նրանք գնացին միայն Ռուսաստանին այդ տարածաշրջանում գերակայություն տալու ճանապարով։ Նայեք, ես մի օրինակ բերեմ, որ հասկանալի լինի ընդհանրապես ինչ է տեղի ունենում Հայաստանում։ Այստեղ Միացյալ Նահանգներում մենք շփվում ենք, ընկերներ ունենք, ծանոթներ, բարեկամներ, բացարձակ մեծ ամասնությունը, սիրելի Արտուր, իրենց տանը դիտում են ոչ ամերիկյան, ոչ էլ հայկական հեռուստատեսություն, նայում են ռուսական ալիքներ, նորից եմ ասում, մենթալիտետի, մտածողության, աշխարհայացքի պրոբլեմ գոյություն ունի։ Եվ հիշենք Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ շատ հայեր արևմուտքից, ոչ թե Ռուսաստանից, որտեղ Ռուսաստանն էլ առանձնապես կապիտալ ունեցող քաղաքացի չուներ և ընդեղ էլ հարուստ հայեր չկային, կային արտասահմանում։ Եվ արտասահմանի արևմուտքի հայերը ներդրումներ կատարեցին այն ժամանակ, այդ ներդրումների երազողներ կային Երևանում, որ մեկը Հայաստանում, որ մեկը բերի ներդրում կատարի, որ նրանից խլեն իր ունեցվածքը, և բոլորը, գրեթե բոլորը, կան երևի եզակի ինչ-որ դեպքեր, որոնք որ շարունակեցին, մնացին և այլն, բոլորը թողեցին դուրս եկան, որովհետև նորից եմ ասում, սա միայն իշխանության չէ, հասարակ քաղաքացին, որին տալիս ես կով, որ պահի, Ղարաբաղի դեպք եմ ասում, որ Ավստրալիայից մեկը մի քանի տասնյակ կով գնել էր և գոմեր կառուցել և ընդեղ աշխատողներին վարձել էր, որ այդ տնտեսությունը աշխատի, գողանում էին, հասարակ մարդիկ, հասարակ գյուղացիներ գողանում էին, մեկը մի քիչ կոմբիկեր էր գողանում, մյուսը կով էր, այսինքն մեր մենթալիտետն է ինչ-որ նայում։ Այո, իսկ մենթալիտետը փոխելու համար նորից եմ ասում, եթե մեր հասարակ քաղաքացին, ես, որը ձեռքը ոչինչ չկա, իշխանություն չունի և հնարավորություն չունի փոխելու հասարակությունը,
Շրջապատում է, այսինքն իշխանավորը պետք է շրջապատի իրեն իրենից ավելի շատ գիտելիք եւ իրենից ավելի առաջադեմ մարդկանցով։ Այդքան ասում ենք երիտասարդությունը ներգրավեք։ Ինչու չեն գրավում։ Այնուամենայնիվ իշխանության շարքերում երիտասարդություն, հետո հիմա տեսեք երիտասարդներ կան parlamentum տարբեր տեղեր։ Հա, հասել ենք այդտեղ, որ ախր նորից եմ ասում, 25 տարի անցել է, մենք չենք ձևավորել մարդ, որը ապրում է եվրոպական արժեքներով, ապրում է քաղաքակիրթ, չասեմ եվրոպական, որովհետև Եվրոպան չի, Միացյալ Նահանգներն էլ քաղաքակիրթ պետություն է, Ճապոնիան էլ քաղաքակիրթ, սրանք Եվրոպա չեն, բայց քաղաքակիրթ պետություններ են, այսինքն ձևավորել են մի այնպիսի համակարգ, որի շրջանակներում մարդը հավասար է։ Շատ լավ, մեկ հարց եւս այս շարքից, հիմա օրինակ գանք, հիմա ասենք տարիներ շարունակ սխալների վրա պետք է սովորեն, չէ՞։ Հիմա Միացյալ Նահանգները առաջարկում է 8 միլիարդ դոլարի ներդրում իրականացնել էներգետիկ համակարգում Հայաստան, բայց այն սուս փոս լռություն է տիրում, կատարյալ լռություն, կարծես ոչ ոք չի որևիցե քայլ չի փորձում անել, ինչու՞, բախում են ռուսներից, ինչա, ի՞նչն է պատճառը։ Գիտեք ինչ, ես ձեզ կհակադարձեի հարցով, ինչու վարչապետը առաջին անգամ մի երկու ամիս առաջ, մի քանի օր առաջ Դավոս մեկնեց, արդեն մեկ տարի է նա վարչապետ է, և առաջին փորձներ ինչ-որ հարաբերություններ հաստատելու արևմտյան դաշտում։ Իմ կարծիքով, որովհետև նրանց մեջ ներքին այսպես պայմանավորվածություն կա, դու արտաքին արձերին չես խառնում, դու տնտեսությամբ զբաղվի, ես կզբաղվեմ։ Ես խոսում եմ տնտեսության մասին։ Ներքին նկատի 8 միլիարդի ներդրումի հայտարարությունը քաղաքական հարց է թե տնտեսական, երկուսն էլ միանշան։ Եվ այն 8 միլիարդը այսօր կլանելու խնդիր կա Հայաստանում, հասկանում եք, եթե ամերիկացիները այդպիսի հայտարարություն են անում, կա ուրեմն ինչ որ արդեն վերլուծություն դրա մասին, կա ինչ որ ծրագիր, այսինքն ռեալ են տեսնում այդ հնարավորությունը։ Արդյոք մեր իշխանությունները ունեն այնքան ազատություն, որ նման քայլ անեն, այսինքն եթե ça դիտարկենք ազատություն ռուսներից, այո, ռուսներից կամ ասենք ձևավորված քաղաքականությունից, հայ իրականությունից, այսինքն սա քաղաքական հարց է, ոչ թե սա տնտեսական հարց է, այդ 8 միլիարդի ներդրումը բերում է մի այնպեսի տնտեսական զարգացման, որ մարդու մտածողության վրա ազդող բան է, ձևավորվում են մարդիկ, որոնք ստանում են աշխատավարձ, որոնք արդեն խնդիր ունեն պաշտպանելու, այո, բիզնեսը սկսում է առաջ գնալ եւ այլն, հիմա տեսեք, սա բերում է պաշտպան սեփականությունը պաշտպանելու ցանկության, չէ՞, ձեզ արդեն վաղը չեն կարող, եթե դուք տուն եք ստեղծել, տնտեսություն եք ստեղծել կամ հնարավորություններն է ձեր մեծացել, դուք ուզում եք ձեր ունեցվածքը, ձեր եղածը պաշտպանել, անել, չէ՞, եւ պատրաստ եք շատ ավելի սուր եւ ուժեղ գործողությունների իշխանությունների դեմ, եթե նրանք հակա որևէ բան նախաձեռնեն, փոխարենը նրանք խորացնում են հարաբեր կախվածությունը ռուսներից, հիմա տեսեք դուք ինչպես կբնորոշեք դա, մենք պարզ է Ղարաբաղի հարց կա եւ այլն սպառազինությունների մրցավազքի հարց կա, մենք ստիպված են գնել զենք, քանի որ Ադրբեջանն էլ է գնում, բայց այդ զենքը գնում ենք մենք պարտքով եւ ստիպված իջում ենք այդ գույք պարտքի դիմաց, ձեր ասած խնդիրը շարունակվում է հիմա նորից, հիմա Երևանի ջեկի մասն են կարծեմ ասում, որ պետք է նորից հանձնվի նրանց նոր օբյեկտներ եւ այլն, փոխարեն կամք ունենալու եւ այդ 8 միլիարդ դոլարը բերելու Հայաստան, փրկելու, ձեր ասած համադրելու, ոչ թե Ռուսաստանի հաշվին, այլ այսինքն բալանս ստեղծելու, մերոնք գնում են միակողմանի Ռուսաստան եւ ավելի են խրվում, արդյոք դուք դեֆոլտի հնարավորություն տեսնում եք, ուր է գնալու, եթե այսպես շարունակվի, ես Հայաստան այս տարի սկսել է նաեւ պարտքեր փակել, չէ՞, այո, եւ այս ցանկացումներն էլ դրա պատրաստվելու գործընթացն է, տեսեք, ես նախ միջև անդրադառնալը հենց բունան հարցին, որը դուք տվեցիք, ես կուզեի ասել Ռուսաստանի, Հայաստանի ռազմավարական դաշնակից լինելու փաստին։ Այո։ Ռազմավարական դաշնակիցը առավել եւս մի երկիր, որը ԵԱԿ-ի շրջանակներում խաղաղության գործընթացների երաշխավորներից մեկն է, չպետք է որևէ պատրվակով, տնտեսական կամ որևէ այլ պատրվակով չպետք է զինի երկու հակառակորդ կողմերից որևէ մեկին, դա արդեն խախտում է դա, այո, հիմա չմանրանալով սրա մեջ, որովհետև ինքնին Հայաստանի ռազմավարական գործընկեր Ռուսաստանի
գործընկեր լինելը ինքնին ոչ թե սխալ է, այլ չասեմ անհետեթություն է, այլ չգործող մեխանիզմ է, որովհետև ինչ է նշանակում Հայաստանին սպառնալիք չունի Ադրբեջանի զարգացումը, եթե կա սպառնալիք, ապա Ղարաբաղին է։ Այսօր փաստացի աշխարհը ոչ մի պրոբլեմ Հայաստանի համար չի ստեղծում, որով այն պատճառով, որ Ղարաբաղը Հայաստանի մաս է։ Ոչ մի գործընթացների մեջ, Արտուր, Հայաստանին խոչընդոտ չկա։ Մի անգամ ակնարկ եղավ, երբ կնքվում էր ԵԱՏՄ-ի այդ պայմանագիրը, Նազարբայևը ասեց, որ ինքը նամակ է ստացել Ալիևից և ինչպես է լինելու Ղարաբաղի հարցը, եթե Հայաստանը մասնակցի Եվրասիական տնտեսական միությանը։ Սա միակ դեպքն է, ուրիշ ոչ մի պարագայում, ոչ մի գործընթացների, ոչ մի համաշխարհային ինտեգրացիոն պրոցեսների պարագայում Հայաստանին չեն ասում, բայց դու Ղարաբաղի հետ մի տնտեսական տարածք ես կամ մի քաղաքական տարածք ես, քեզ չենք ընդունում կամ քո հետ չենք բանակցում։ Եվրամիության հետ պայմանագիրը, համապարփակ պայմանագիրը, անգամ հատուկ կետով անդրադառնում է Ղարաբաղի կարգավորմանը և այնտեղ նշվել է Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը, բայց փաստացի սա Հայաստանի տարածք է, և փողն է նույնը, և տնտեսությունն է նույնը, և նույն քաղաքական բանակցային գործընթացներում սա համաձայնեցված տեսակետներ են փոխանակում, չէ՞։ Ես համարում եմ, որ Ղարաբաղի խնդիր չկա։ Այս ենթադրենք, այսօր ստորագրեցին Ալիևը և Սերժ Սարգսյանը, ստորագրեցին Ղարաբաղի լուծման հարցը, դրեցին Ղարաբաղի իշխանությունների առջև, Ղարաբաղի իշխանությունները հաճույքով այդ տարբերակը ընդունեցին ու ճանաչեցին Ղարաբաղի անկախությունը։ Ինչ է, սպառնալիքը դադարում է, ռազմական սպառնալիքը դադարում է Ղարաբաղի նկատմամբ։ Մեր աչքի առաջ Սիրիան լինելով սուվերեն պետություն, բոլոր երկրների կողմից խախտվեց այդ սուվերենությունը, չէ՞։ Մեկը մի տեսակետով, մյուսը այլ տեսակետով, իրենց հիմնավորումներով խախտեցին այդ ամբողջականությունը։ Իրաքը, Ղրիմը մեր աչքի առաջ բոլորի կողմից ճանաչված Ուկրաինայի մաս էր, բայց Ռուսաստանը խախտեց այդ դրույթը և անեքսիայի ենթարկեց։ Կամ այսօր արևելքը Ուկրաինայի, պարզ է, որ այնտեղ միայն ներքին գործընթացներ չեն, արտաքին ազդեցություն կա, և ուզում եմ ասել, ոչ մի գարանտիա, ոչ մի երաշխավոր չկա, որ վաղը, եթե Ղարաբաղը լինի անկախ, սպառնալիք չկա։ Նույնը 100 տարի, մենք այս տարի տիրում տոնելու ենք 100 ամյակը մեր առաջին հանրապետության։ Ինչ տեղի ունեցավ, նույնը ինչ որ այսօր։ Երբ Սանրեմոյում նստած համաշխարհային տերությունները որոշում էին, քանի դիվիզիա ուղարկեն Հայաստան, որ 160-ից 400 000 քառակուսի կիլոմետր Հայաստան լինի, այդ պահին 11-րդ բանակը գրավեց Հայաստանը, և Հայաստանը ի վիճակի չէր իրեն պաշտպանելու։ Այսինքն, եթե որևէ մեկը պիտի ճանաչի որևէ բան, դու առաջին հերթին ինքդ պիտի պատրաստ լինես պաշտպանելու կես։ Եվ Ղարաբաղը այսօր լուծված խնդիր է, սա մի տարածք է, որտեղ ապրում են հայերը, վարում են իրենց տնտեսությունը, ապրում են իրենց առօրյա կյանքով։ Այսինքն այն Հայաստանի մաս է եւ վերջ։ Վերջ։ Սա ով է ճանաչում Կոսովոյի հարցը նույնն է, ովքեր են ճանաչում Կոսովան, դա չի էականը։ Էականը այն է, որ այդ տարածքում ապրող մարդիկ տնօրինում են իրենց ճակատագիրը և ի վիճակի են իրենց պաշտպանել։ Այսօր պաշտպանական համակարգը, մենք այսքան խոսում ենք, որ բանակում այս է կատարվում, այսպիսի բարեփոխումներ, այսպիսի նորարարություններ են լինում և զարգացում է ապրում։ Այո, առաջին հերթին բանակը, բայց այդ բանակը ապահովելու համար պետք է ունենալ տնտեսություն, պետք է ապահովել մարդկանց ազատությունները, դուք չպիտի ավելի շատ հնարավորություններ ունենաք, կամ ես, կամ չգիտեմ Սամվել Ալեքսանյանը, կամ Գագիկ Ծառուկյանը, կամ որևէ մեկը, ավելի շատ հնարավորություն չպետք է ունենա, բայց խնդիրը դուք ստեղ բարձրացրել եք այս հոդվածում հավասար պայմանների։ Այո, ես այդտեղ գրում եմ, եւ այսօր ավելի վատար վիճակ է։ Այո, այսօր ավելի վատար, եւ եթե ասում են չկա մենաշնորներ, ի՞նչ է նշանակում չկա մենաշնոր, եթե դուք 10 տասնյակ տարիներ
բերում եք, ենթադրենք, շաքարավազ, եւ ունեք 30 սուպերմարկետ, եւ այդ շաքարավազը միանգամից դիրքավորվում է ձեր սուպերմարկետներում, եւ դուք կարողանում եք ապահովել դեմպինգ եւ ձեր ուզած գնով դա վաճառել, 30 հոգի կողքից եթե բերող լինի, չի կարող վաճառել։ Ոչ թե խնդիրը հնարավորություն տալ, որ մարդիկ ներգրեն շաքարավազ, այլ հնարավորություն տալ նույն պայմաններում տնտեսվարել, վաճառել։ Եվ եթե հիշենք Ռոքֆելլերի հայտնի դեպքը, նրան ոչ թե մյուսներին տվեցին հնարավորություն նավթ արտադրել, այլ նրան տրոհեցին, որ ինքը չունենա գերդիրք, այո, գերակադիրք, պետությունը խառնվի, եթե ցանկություն կա այդպեսի, եւ տրոհի խոշոր բիզնեսները, դա է ձեր ասածը։ Միանշանակ այն ձևավորված արդեն մոնոպոլիաները, եւ սա էլ խնդիր է, դուք հասկանում եք, եթե մենք եւ բոլորը ասում են մոնոպոլիա, խոսքը գնում է այն մասին, որ մարդիկ, որոնք ներկրում են ապրանքներ, Հայաստան դրանք ունեն մոնոպոլիա, իսկ մոնոպոլիա ներկրելը չի միայն, այսինքն ներքին տարածքում, այսինքն չկա տնտեսություն, չկա արդյունաբերություն, որ գոնե մեկի մասին ասես մոնոպոլիստ է, խոսքը գնում է ներկրողների մասին։ Իսկ Հայաստանի իշխանությունը, եթե կամք ունեն, բնականաբար վաղուց կանեն, դա իրենց սնող միջոցներից մեկն է, եթե մոնոպոլիանը չունեն, իրենք էլ չեն սնվելու, այնպես որ դա քաղաքական հարց է, ինձ թվում է։ Սա քաղաքական հարց է, եւ ես այստեղ եմ, եւ ընդհանրապես քաղաքական կամք, որ ասում են, ի՞նչ է նշանակում քաղաքական կամք։ Ես մարդ եմ, որը հայրենասեր է, եւ այլ, եւ երկրի նախագահն եմ, եւ ունեմ կամք իմ երկիրը կարգի բերելու, շատ հայրենասեր եմ, ես իմ պատերազմը անցել եւ այլ, ի՞նչ կարող եք ասել Սերժ Սարգսյանի մասին, Ռոբերտ Քոչարյանի մասին, որոնք անցել են պատերազմ եւ այլն, եւ դարձել են իրենց երկրի նախագահը։ Որ պահից է սկսվում այն պրոբլեմը, որ նա չի իրականացնում դա, միթե չի ուզում։ Ես այդ մասին հարցրեցի, արդյոք միթե չի ուզում, որովհետեւ նրանք դավաճան են, ինչպես ընդդիմությունն է ասում, այլ թե չեն կարողանում անել կամ չեն հասկանում։ Ես չեմ կարծում, որ Սերժ Սարգսյանի պես մարդուն, որը շախմատ է խաղում, որը այսպիսի քաղաքականությունը իրականացնում, օրինակ, որ այսպիսի չեզոքացված վիճակում է, ասենք, ընդդիմությունը, չունի այդքան մտավոր կարողություններ, որ սա չհասկանա։ Ուրեմն միտումնավոր է անում դա։ Ես ավելի հակված եմ մտածել, որ հնարավորություններն են այդպիսին, Արտուր։ Եվ քանի որ մեր ժամանակը արդեն սպառվում է, մեկ շատ կարևոր հարց կա, մենք ի դեպ մեր հեռուստատեսի տողերին ասեմ, մենք հատուկ այդ մասին հաղորդում կանենք իրավաբանի հետ։ Հիմա Հայաստանում ճիշտ է, իշխանական մամուլը դեռ չի շոշափում, փորձում են այդ թեման փակել, շատ մի կարևոր սկանդալ է ասում, դա սահմանադրական սկանդալ է։ Պարզվում է, որ նույնիսկ իրենց այդ կեղծիքով անցկացրած այդ սահմանադրությունը 2015 թվականին, իրենց հակով կարած, Սերժ Սարգսյանի հակով կարած սահմանադրությունը ունի մի շարք հակասություններ, եւ պարզվում է, որ մարտի 2-ին, որ պետք է ընտրեն Հայաստանի Հանրապետության նախագահին, ազգային ժողովի կոմիս, լինելու է, բայց կախվելու է նրա գլխին լեգիտիմության խնդիրը։ Ինչու? Որովհետեւ սահմանադրագետներից մեկը, փաստաբան Վահե Գրիգորյանը, վերջերս բացահայտել է այդ դրույթը, ըստ որի Հայաստանի Հանրապետության նախագահը այժմ պետք է ուղիղ ընտրությամբ ընտրվի հանրության կողմից, այսինքն այնպես, ինչպես առաջ է եղել, որովհետև նոր դրույթը ուժի է մեջ է մտնում Հանրապետության նախագահի պաշտոնավարության ստանձնելուց հետո, այո, պետք է լինի ընտրությունից հետո, մինչ այդ գործում է 15 թվականի 2005 թվականի, սա սկանդալ է, սա նորից լեգիտիմության խնդիր է առաջացնում, եւ այլ, ինչու են սա անում։ Նորից գանք Սերժ Սարգսյանը եւ իր թիմը, նրանք չեն հասկանում սա, որովհետեւ ես կարդացի, ցավոք ժամանակ չունենք, իմ մոտ կա այդ համանացյան հոդվածները, շատ պարզ գրված է, այո, մասնակետ պետք չի լինել հասկանալու համար, շատ պարզ գրված է, որ անցումային դրույթներում գրած է, որ այս դրույթը ուժի մեջ է մտնում նախագահի պաշտոնավարության ստանձման պահից։ Այո, հիմա դուք կասեք, այսինքն ազգային ժողովը իրավասու չէ այժմ ընտրել Հայաստանի Հանրապետության նախագահը։ Նայեք, այս հակասության հիմքը այն է, որ այսօր Հայաստանը, Հայաստանում գործում է 2005 թվականի սահմանադրությունը։
Եթե գործում է 5 թվականի սահմանադրությունը եւ կան որոշակի անցումային դրույթներ, որ պարլամենտ, այսինքն կիսանախագահականից դեպի պարլամենտական պետության անցնելու կան կառավարման մեխանիզմներ, այո, նշանակում է, որ եթե այսօր նախագահ ընտրվի, պետք է ընտրվի 2005 թվականի սահմանադրությամբ նախատեսված կարգով, այսինքն ժողովրդի ուղիղ ընտրությունների, այսինքն հաջորդ նախագահին նոր ազգային ժողովը կարողանա ընտրել ազգային ժողովի կողմից ընտրվել։ Հիմա ես չեմ տիրապետում եւ կարծում եմ շատերը տեղյակ չեն, թե ինչ մեխանիզմներ են նախատեսված այս ալցումային փուլի համար, բայց որ կա խնդիր, որ գործում է 2005 թվականի սահմանադրությունը եւ եթե հաջորդ սահմանադրությունը, այսինքն 15 թվականի սահմանադրությունը ուժի մեջ է մտնում այն պահից, երբ արդեն ընտրվել է նոր նախագահ, ապա չես կարող ընտրել այդ նախագահին։ Այո, այո, պիտի լինի, ես հիմա ցույց տամ, թող տեսնեն, սա կոչվում է եզրափակիչ եւ անցումային դրույթներ։ Սահմանադրության 16-րդ գլուխն է եւ 6-րդ կետը ասում է, որ պետք է այդ դրույթները մինչ այդ գործում է 2005 թվականի սահմանադրությունը։ Այո, եւ նույնը։ Եթե ուզում եմ դիմել մեր հեռուստադիտողներին, եթե մասնագետների նկատի ունեմ, եթե կան մարդիկ, ովքեր որ պատրաստ են բանավիճել սրան կամ կողմ կամ դեմ, խնդրեմ կապվեք մեզ հետ, մենք կկազմակերպենք այդ ամենը։ Հիմա նայեք, նման խնդիր կար անցած տարի 2017 թվականի ազգային ժողովի ընտրությունների ժամկետների հետ կապված, որ ասում էին պետք է լինի այս ինչ օրը, ոչ թե այն ինչ օրը, որովհետև նախորդից այսքան օր պետք է տարբերություն տա, եւ իշխանությունները լղոզված պատասխաններ տվեցին։ Ես կարծում եմ պետք է սպասել, թե ինչպիսի բացատրություն, հերթական լղոզված բացատրությունը մենք կունենանք, որովհետև հստակ չէ սա։ Ասեմ ավելին, շատ դրույթներ այս նոր առանց այդ լեգիտիմության խնդիր ունի նախագահը, ապագա նախագահը, մենք գիտենք ով է լինելու, 6 տարի բնակվել, միայն Հայաստանի Հանրապետության, հարցեր կա, որ չի պատասխանել, բայց ամենակարևոր հակասությունը սա է և ինչ զարգացումներ, արդյոք դա հատուկ է արված։ Դե երևի որևէ բացատրություն կգտնեն, օրինակ ես նույն հարցի վերաբերյալ, այսինքն սահմանադրությամբ նախատեսված դրույթների վերաբերյալ նախագահի լիազորությունների մասնավորապես ասենք ներում շնորելու հարցը, ինչպես փոկեցին տարան եւ վարչապետի լիազորությունների մեջ դրեցին, ես հարց ունեմ, օրինակ, որ առաջանում է հարցը ձևակերպենք եւ ավարտենք։ Հա, շատ լավ, ես հուսում եմ արդեն ժամանակ։ Օրինակով ասեմ, որ պատկերացնենք, ենթադրենք օրինակ Սամվել Բաբայանի հարցը, որին տվել են 6 տարի ազատազրկման վճիռ։ Այո։ Եվ ենթադրենք վարչապետը որոշում է, որ նրան պետք է ազատ արձակել, ներում շնորհել։ Եվ դա ներկայացնում է նախագահի, եւ ենթադրենք նախագահը համաձայն չէ։ Նա պետք է վերադարձնի սահմանադրության դրույթներին համաձայն, պետք է վերադարձնի վարչապետին։ Վարչապետին։ Եթե վարչապետը այնուամենայնիվ քննարկումից մտածելուց հետո պնդում է, որ պետք է նրան ազատ արձակել, նորից տալիս է այս հարցը նախագահին։ Նախագահը համաձայն չլինելով դիմում է սահմանադրական դատարանին։ Դուք կարող եք բացատրել, թե սահմանական դատարանը ինչ պիտի քննարկի։ Այստեղ սահմանադրական խնդիր ընդհանրապես չկա։ Պետք է ասի, ես սիրում եմ Սամվել Բաբայանին կամ չեմ սիրում Սամվել Բաբայանին։ Եղավ, շնորհակալություն, սիրելի բարեկամներ, անպայման կհանդիպենք առաջում։